երբ լրագրողների հետ էի քշվել, ասել էիք, որ Արյան Բանկում ավելի շատ Արյուն կուտակելու անհրաժեշտություն կա, այլ խոսքով ասած Արյան պակաս ունեք, ինչու հիվանդացության մակարդակն է բարձրացել։ Չէ, հիվանդացության մակարդակը բարձրացնել բնական է, որ վիճակագրական տվյալներին, եթե անդրադառնանք, ախտորոշման եւ դիմելիության հետ կապված, այո, շատացել է որոշ չափով, բայց բարեբախտաբար Հայաստանը իր արյունաբանական եւ ուռուցքաբանական հիվանդություններով միջազգային միջին թվերի մեջ է։ Այսինքն այնինչ որ ասում են, որ Հայաստանը շատ լավ դինամիկա ունի էկոլոգիան, շատ միջին թվերի մեջ է Հայաստանի վիճակագրությունը արյունաբանական եւ ուռուցքաբանական հիվանդությունների առումով։ Ուրիշ բան, որ փոխվել են հիվանդությունների ընթացքները եւ ավելի բարդացել են եւ ավելի պակաս են ենթարկվում տրադիցիոն մեթոդների այս հիվանդությունների բուժումը եւ հարկը լինում երբեմն ավելի ծանր բուժումներ անցկացնել, սա կարող են ասել նաեւ վիրաբույժները, սա կարող են ասել նաեւ էնդոկրինոլոգները, սա կարող են ասել գինեկոլոգները, որ մասշտաբները վիրահատությունների ծավալների, քիմիոթերապիաների ծավալների, դոզաների գնալով ավելի բարթանում է, ավելի ծանր դաժան բուժումներ են նշանակվում, ավելի լայնամասշտաբ վիրահատություններ են անում եւ արյան պահանջարկը ոչ թե գումարվում է, այլ բազմապատկվում է։ Եվ քանի որ սրա մասին խոսվում է ամենուրեք, իսկ ժամանակակից բժիշկները այլևս իրենց ճանապարհորդությունների աշխարհագրությունը ընդլայնվում է եւ մարդիկ տեսնում են, թե արևմուտքում ինչպիսի բուժումներ են անցկացվում եւ մասնագիտական առումով Հայաստանը աշխատում է համակայլ լինել միջազգային բժշկությանը եւ երբեմն հաջողվում է, պիտի ասեմ, սա պահանջում է արյան մեծ պաշարներ։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։